Ջորջան, մենք մեծ քանակությամբ 323 կիլոգրամ հավ ենք ստացել, ինչի համար շատ շնորհակալ ենք Կուրսկի հայրին, բայց ես նաև գիտեմ, որ Կուրսկի հայրը շատ մեծ քանակությամբ վերմակներ, բարձեր, մանկական տեղաշեր, մի խոսքով, ինչ ասես, գնել են մեր Լիլիթի հետ Բաղդասարովա, օգնել են Գյումրիում, տեղակայված արցախցիներին, այստեղ տեղակայված արցախցիներին, Կուրսկի հայր ջան, մերսի, շատ շնորհակալ եմ, մեզ մոտ սնունդ և մնացած տեղերում էլ ապահովելով են ինչի անհրաժեշտություն եղել, շնորհակալ եմ շատ։ Ջան, Յանդեքսիցով, Սիրտից եկած պատվերը հասել է 85-0-78. Настяի աչքը լույս։ Настя, тебе чокопайчки. Свет. Գնայ բաժին իրեն հայտարարում է սնանք։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, եկեք, հասեք, փրկեք։ Ես ինձ ձեռից չեմ բրծնի, եթե ես ամեն ինչս ես դատարկ մնա։ Հլը բայց, երեք ինչ ա եղել, ում պատճառով ասենց։ Ես քաղցրավենիքն եմ ասել։ Եկեք բաժիններով կռվեք։ Ես այնօր իրանց համար քաղցր ուզեցի, իսկ իրանք երեք մեծ նախանձին էին, որոնք ապրանքում են։ Այո, հիմա չունեք։ Ինչ չունեք կյանքս։ Բարի թուր, լվացի փոշի, ապսեի հեղու, պատամի մածով, պատամի խոզանակ, օճար, օճար, շամպուն, Սվետի խաթը ժորդ, ես հեջ, Սվետիս խաթը։ Ժորդ ջան, մենք գնում ենք քաղաք Արտաշատ գյուղ լանջապատ, Արտաշատ հուսակը 74, Մասիս նոր թաղամաս առաջից ենք քաղաք։ Մենք գնում ենք Մասիսի շրջան գյուղ Սինս, Անկախության 28, մենք գնում ենք Մասիս Նիզամի, Անդրանիկի 73, մենք գնում ենք Սողոմոն Թելերյան փողոց, մենք գնում ենք Նոր Գյուրին, մենք գնում ենք Այն Թափ, մենք գնում ենք Մասիս, մենք գնում ենք Մասիս, 14 փողոց Մասիս Երևանյան եւ Արտաշատ Կանաչուկ։ Բարի ճանապարհ վարորդ։ Так, մենք գնում ենք Լիլի ջան, 74 ընտանիքի համար տանիքսնունդ հիգենայի պարականներ, ամեն ինչ մի խոսքով, և ևս 46 հոգի գիշերով գիկում բնակվող բռնի տեղահանված արցախցիների համար, այսպես ստացվում է 74 ընտանիք, քանակը հետո կճշտեմ, ես ասեմ, քանակով քանի հոգի են, և 46 հոգի գիշերով գիկում, բարի ճանապարհ, կարանա գնում, Խաբեց ասեց երկու ժամից հետ եմ գալու, բայց 3:00 Ժորջան, եթե մեզ մոտ չկա հիգենայի պարագաներ, չկա կարակ, պանիր, կատնամթերք, մենք չենք կարողանա ուղղակի շարունակել աշխատել։ Կանգնելու է մեզ մոտ, որովհետև 4 սնունդ ուղարկելու իմաստ չեմ տեսնում։ Բրինձ, գրեչկա, ձեթ, տենց բաները թաղապետարաններից են մարդիկ կարողանում ստանալ։ Էնպես որ մենք սպասում ենք կատնամթերք, մսամթերք եւ հիգենայի պարագաներ, քաղցրավենիք, շատ բաներ արդեն չունենք, մեզ մոտ դատարկա, խնդրում եմ, եթե բերելու եք, եթե չեք բերելու, մենք իհարկե կսկսենք սպառել այն ինչ որ ունենք եւ կփակվենք, բայց եթե բերելու եք, մենք դեռ գրանցված ունենք շատ մարդիկ, որ հասցնենք բոլորին։ Մուրադի հպարտ դեմքն է, որովհետեւ Զդեկն է եկել, իսկ քանի որ Զդեկը իմ ընկերներն են, նաեւ Շամամից գլխավորությամբ, Շամամ ջան, բարև, Վադիմ Կրյուկով, спасибо вам огромное, здравствуйте, за помощь нашему народу. Ամեն ինչ բերել են, մեքենան բեռնված, Զդեկին մերսի, Զդեկ, спасибо огромное. Մենք գնում ենք Նոր-Նորք եւ Ջրվեժ, Մասիվներ են գնում, Գյուրջան են գնում, Բագրևանն են գնում, Գալշերան են գնում, Մոլդովական, Նանսեն, Մայակ 3, Տվոզյան, Նանսեն, Նայքողոտա, Մալյան, լավ, 9-րդ Մասիվ Վիլնյուս, Նանսենի 5, Գալշերան 4 եւ Ջրվեժ 3-րդ փողոց 26, բարի ճանապարհ ենք ասում մեր մեքենային։ Սիրելի արցախցիներ ջան, ձեզ ուղարկելու ենք տոպրակներ, որտեղ չի լինելու հիգենայի պարագաներ, որտեղ ցավոք սրտի զրո ենք, հիգենա չունենք ընդհանրապես, դատարկ։ Ու ինչքան որ կոպիտ ասած, լավ, հիմա ունենք երշիկ, ուղարկվելու է երշիկ, ունենք կատնամթերք, ուղարկվի, հենց վերջանա երշիկը, կուղարկենք նպարեղենը, կատնամթերքը, այնքան մինչև կվերջանա, այսինքն եթե դուք սկսեք արդեն մեզանից ստանալ ոչ ամբողջական փաթեթներ, ներեցեք իմ մեղքը չի դա, ցավոք սրտի մեզ մոտ վերջանում են ապրանքները,
Եվ կամաց-կամաց իհարկե դե լինելու այդպես, որտեղ այս ամեն ինչը հավերժ չի կարող լինել։ Ցավում եմ, որ մեր ամբողջ ծուցակի մարդկանց ամբողջական փաթեթներ չկարողացանք ապավել, որտեղ դեռ ունենք այս ոդ գրանցված մարդիկ, բայց միգուցե օրվա ընթացքում էլի ամեն ինչ տանանք ու էլի սկսենք նորից լիարժեք փաթեթներ ուղարկել։ Так, մենք գնում ենք քաղաք Մեծամոր, մենք գնում ենք Մեծամոր 21, մենք գնում ենք Հարությունյան գոներուց Նարեկացի 44, Մեծամոր փողոց 7, Արմավիր 110 տեղամաս։ Մեքենագործների երրորդ շենք Վարակյար, Երևանյան 8 եւ Սվարտոցի 10 շենք, բարի ճանապարհ ենք ասում այս վարորդին, եւ մեր մյուս մեքենա շարժվում է ուրեմն Կիևյան, երկրորդ նրբանցք, քաղաք Էջմիածի, Կիևյան Էջմիածնով դրված, Էջմիածին Մարտոց 67, Զորավար Անդրանիկ 27, Էլի Էջմիածին, Արմավիրի մարզ գյուղ Այգեք, Երևանյան Խճուղի գյուղ Այգեք էլի, Միասնիկյան Այգեգործական թաղամաս 4 Արմավիր եւ Արմավիր քաղաք Էջմիածին գյուղ Խորունգ, Խորենացի 12։ Այս ամեն ինչը ուղարկում է Պուշկինի դպրոցից Գեղեցկուիներ են եկե, բարև երեխեք ջան, արդ նաև ոնց են ամաչում, ինչ է կոնակ ամաչում, սիրուն աղջիկներ եք, շատ սիրուն, ընտիր սերունդ ունենք, Պուշկինի դպրոց շնորհակալություն առևտուր են արել, դասարանով եք հավաքել։ Այսօրեն մեր օրը սենց սիրում մանովա քաղցանում, Պանչո, նոր բրենդա, ասում են շատ ամովա, գնամ փորձեմ, ես Տերյան հավրինգում եմ, եկա թե չէ մի զովածի ծնող է թողնել մոտ Արցախից, չգիտեմ աշխարհը այսինց գլխից շուրա գալի, երբ որ զովածից ու նողակալի Արցախից ու ասում է, որ ամենադաժան բանը իրա թողած այդ երեխու գերեզմանն էր, որ ոչ կարացել Արտաշիրիմ ու մանի, ոչ կարացել բերի, ու հիմա այդ մտքից ինքը ստեղ գժվում է, ժորդ շատ ծանր այս էմոցիոնալ պահը, ամենա ծանրն է, ու իրանց մեջ կան մարդիկ, ովքեր իսկապես նյութականի կարիք չունեն, իրանք ունեն կարիք հոգևոր ժպիտի, հոգևոր կարեկցանքի, իրանց գրկելու, իրանց սիրելու, իրանց մի քիչ հասկանալու, որ իրանք չմտածեն, որ իրանք եկել են ստեղ, այդքին ասում եք եկել եմ ստեղ բոմժ դառել ու հարցը տուն չունենալու, բոմժ ասելը չի հարցնա, որ ինքը ուրեմն նշանակում է, ինչ որ միտեղ մենք բաց թողում ունենք, իրանց չենք ժպտում, չենք գրկում։ Ինձ Լաուրան էր զանգել Ամերիկայից ու ասեց, որ Վաչե Համարյանը ուզում է մեզ միանա, ու Վաչե Համարյանը մեզ միացել է շատ մեծ քանակությամբ սնունդով, այս մի մեքենան ամբողջությամբ մսամթեր, կատնամթեր, երկրորդ մեքենայի չափը կողքից այս մյուս մեքենան մեզ մոտ նպարեղեն, քաղցրավենի, հիգենայի պարագաներ, պամպերներ, ձեթ, ամեն ինչ, եվ այս երրորդ մեքենան էլի Վաչե Համարյանի կողմից, էլի կատնամթեր, ավերոր, ծավար, նպարեղեն, չոկոպայներ, լիքը քաղցրավենիք, հիգենայի պարագաներ, այն որ ասում է Վաչե ջան, հոգուդ ղուրբան, ցավը տանեմ, որովհետև մենք իսկապես այսօր շատ վատ մեջ էինք, սիտուացիան դու լրիվ փրկեցիր, 3 մեքենա Վաչե Համարյանի կողմից, եկավ ասեմ Վաչե ջան, աստծո օրհնի, համավորներ մեքենաներով 4 ուղություն ունենք պատրաստ, որ ուղությունն են Շենգավիտ Արաբկիր Խանաքեր Զեյթուն 4 ուղություն քաղաքի մեջ ունենք պատրաստ, խնդրում եմ մոտեցեք համավորներ, վարորդներ, որպեսզի մի անգամից լսենք ձեր մեքենան ու գնանք, մի անգամից չեք սպասում, ընտիր լիքա ապրանք էլի նոր ստացանք, իսկ դուք իմ դատի տալու վիդեոն չեք տեսե, որ ասել եմ սիրուն չգաք ստեղ, մերսի շատ, աստված օրհնի ձեզ, ուրա գնում աննան, Լիզանի 13, Շարլի 7, ես Շենգավիտ, Տակնորա Գավիտ 9, Անանդյան 30, ընտիր ասել էր աննաջան, Հովանիսյան կարեսի 7, երորդ մաս Արայացյան, ինձ եմ կամոզում, բարեք իմ նշտերյոտ եմ Հովանիսյան կարեսի 7, բարի մեր մյուս մեքենան Նաստյայի, արի արեմջան, Նաստյուշան ագնում քաղցրի բաժնի պետր, որպես ծառոցներ համավորներ նշանաներով չունենք, մեր ներսի կամավորներին ենք ճանապարհը, որ անդավ չճանապարհը, Արամ Խաչատրյան, Նաստյան Կոմի 11, Ադոնցի 17-3, Կոնի 16-3, Բանիկոնյան 36-6,
Կոմիտաս 34, Կոմիտաս 41 եւ Ազատության պողոտայի 3. Բարի, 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 ճանապարհ։